vocea să mă sirelis, șarat, ar uinzanit heruc. Iese bană porțele. Uhima vor ieri când ai în arcaiuțun nel costana. Martu ce-mi gana? Ince-ți hărhărațelă. Martu ce-ți gana? Ce? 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 Ce să sume? M-a zat chineț. Încă simt gălhere. Ici vor mechi antna grum gârvem. Ce, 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 ce? Duinți mi hamozici. Ես մարդու գնացողը չեմ։ Մարդ։ Երբ սատկեցի մամուսինը, ես ամբողջ օրը մենակ նստել էի։ Նստել էի տանը, ու էլի չէի հավատում իմ երջանկությանը։ Ուրախությունից լաց էի լինում, ենպես որ շարը տարը ինձանից հեռու քաշվի։ Չէ, ես մարդու չեմ գնա։ Չէ, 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 թողնա, թեկուս ամերիկյան արքայազն լինի, ով ուզում է թող լինի, մի եմ նույն է, չեմ էլ մտածի ամուսնանալ նրա հետ. Սուրտ ես ասում. Ինչ? Ասում եմ, սուրտ ես ասում, դու ամուսնանաս է ուստիկատի, ես դա լավ գիտեմ. Չակատագրական սեր. Թող! Լեդի, հավ! Հեյ դու, շեք այց, սրան նայիր, սոտ ես ասում, դու ոնց ես համարցակվում ինձ, այդպիսի խոսկ ասել. Հիմար ես դու, լեդի, մի հանդարիս, բայց դու կամուսնանաս նրա հետ, ես դա լավ գիտեմ, դու սուտ ես ասում. Իրարգե, ձերած, բանոց, այդ ու կնոչը դենքան ես ծեցել, որ մահան դու ես ասրել. Հրի քավթարշում, դա կո գորդի չի։ Հա, ճշմարտությունը չես սիրում, քավթարշում, ինձ է ասում քավթարշում. Լենի, թող, ծեց, որտեղ ես դու, լենի, կորիր ես տեղ ետ գրողը ծուծ, սկսվեց որ, աստու սիրան, մի գորակ, մի հայոյեք, բարնաց, ամեն աստոր նույն բանը, գոնը թողեք հանգիստ մերնեմ. Աղմուկը մերնելուն չի խանգարում. Այդ ոնց ես եսպիսի գազանի հետ ապրել? Թող զեր կաշի. Ախ, համպերատար. Կրծքի ծավը չէ թետևացավ? Դե ինչ ես ասում, գլում եք թե ոչ? Գալիս եմ, բարոն, ուզում ես տակտակ կարկան դակտամ? Պերք չէ, ինչի ուտեմ դու կեր, կեր, տաքը պապկացում է։ Մի չոգատ արնե։ Ես կեզ համար ամանի մեջ կթողնեմ, երկ ուզես կուտես։ Մադմասել, գնացի։ Գնացին, բարոն։ Ուղ չարվոքի։ Լենի։ Թող, ես կեզ չեմ խանգարում, չէ, դու էլ ինձ մի խանգարի։ Լավ։ Են ով էր երեք ինձեցում։ Եք ես համար մի ևնույն չէ։ Ասենք թե մի ևնույն է, բայց ինչի համար էին ինձեցում։ Պուղ թաղում էիր։ Հա, խաղում էի։ Դրա համար էլ ծեցեցին։ Պուղ, սրիկան էիր։ Մի անգամ կեզ այնպես կծեցեն, որ կսպանեն։ Դու հիմար ես։ Ինչու? Որովհետև երկու անգամ սպանել չի կարելի։ Չեմ հասկանում, ինչու չի կարելի։ Դու ավել լավ կանես իչնես այդեղից և հատակն ավրես։ Ինչ ես քնքուշ ձևանում, դավասի չէ։ Դա քո գործը չէ, ինչ ես խռնվում։ Հիմա տանտիրուհին կգա և քեզ ցույց կտա, թե դա ում գործն է։ Գրողի ծոցը տանտիրուհին, այսօր մաքրելու հերթը բարոնինն է, բարոն։ Ո՞, ես։ Ո՞, չէ, չէ, չէ,
Այդ ես մաքրելու ժամանակ չունեմ, ես հենց հիմա շուկա եմ գնալու։ Դա ինչի վերաբերում, թե գուր Սիբիր գնա, իսկ հատակ մաքրելու հերթը քոնն է, ես ուրիշի փոխարեն աշխատողը չեմ։ Ես սատանան քեզ հետ, լեդին կավլի, լեդի, ճակատագրական սեր, ուշքի է։ Դուր ես նա թոգից փախած, և դեռ բարոն է։ Լեդի, իմ փոխարեն հավլիր հատակը, լավ։ Շատ պետք է, ինչպես չէ։ Դու արի, առանց քեզ էլ կմաքրեն, դեռ ասան, քեզ խնդրում են դու էլ արա, մեջքը չի կոտրվի, բռնի։ Այսօր ինչո՞ւ ծանր է։ Տես հա, կմաքրես, գնացինք։ Փոշի շնչելը ինձ վնաս է, իմ օրգանիզմը թունավորված է ալկոհոլով։ Սարդանաբալ, սիկամբր։ Տես ինչ եմ ասում։ Էլ ինչ կա։ Են կնիկն են տեղ, կարկանդակ է թողել։ Իսկ դու չես ուզում։ Վերցրու, կեր, ինչի ուտեմ, դու աշխատող ես, քեզ է պետք։ Վախենում ես։ Կեր։ Մի վախեցիք, պատահում եմ։ Կեր, կեր։ Վատ եմ, երևի շուտով։ Ոչ ինչ, ուզեր վերջենաս, պազանում է։ Երեք հիվանդանություն բժիշկն ինձ ասաց, դե ասում է օրգանիզմը ուլովին թունավորված է ալկոհոլով։ Օրգանոն։ Ոչ թե օրգանոն, այլ օրգանիզմ։ Սիկամբր։ Հիմարություն, ես լուրջ եմ ասում, եթե իմ օրգանիզմը թունավորված է, նշանակում է ինձ վնաս է, փոշի կուլ տալը։